Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ես վերադարձել եմ հայ առաքելական եկեղեցի և այլևս չեմ ուզում լինել էրոտիկ։ Շպրոտը արտաքին փոփոխությունների, հավատքի և ֆինանսական կորուստների մասին։ ԱՄՆ-ում բնակություն հաստատած երգչուհի Շպրոտը այսօրերին Հայաստանում է։ Թերթեմ Life-ի ծրույցումն ապատմել է հայրենիք այցի այս շրջանի զբաղվածության արտաքին փոփոխությունների և անձնական կյանքի մասին։ Անիի խոսքով անընդհատ ցանկություն ունի վերադառնալ հայրենիք, քանի որ կարոտը ճնշում է իրեն։ Կարոտը անսպասելի է, միայն մայրիկիս չէ, որ կարոտ Կարոտում եմ, գնալով սաստկանում է նաև հայրենիքի կարոտը։ Ուզում եմ վերադառնալ, բայց այստեղ ես ինձ այնքան ապահով չեմ զգում, որքան ԱՄՆ-ում։ Ինձ մեղավոր եմ զգում մայրիկի սարաճ, որ հեռու եմ իրենից։ Ինչքան էլ ֆինանսապես օգնեմ, դա չի փոխարինի ֆիզիկական ներկայությանս։ Յուրաքանչյուր զավակ պետք է լինի իր ծնողի կողքին, ասաց նա և հավելեց, որ այս անգամ Հայաստանում նաև աշխատանքային այցով է։ Ինձ միշտ կարոտն է բերում Հայաստան, բայց այս անգամ այցս կարողացա համատեղել աշխատանքի հետ, քանի որ պետք է տեսահոլովակ նկարեի, վաղուց էի գնել տոմսերը, սակայն Ուկրաինայում պատերազմի պատճառով փոխեցի ավիաընկերությունը, որպեսզի կարողանա գալ։ Արդյունքում ունեցա գումարային կորուստ։ Ռուսաստանում համերգներ ունեի, դրանք ևս չեղարկվեցին և նախատեսվածի շուտ եկա Հայաստան, ասաց նա և հավելեց, որ ամանորի գիշերը երգ է գրել Երևանի մասին։ Այժմ զբաղվում է տեսահոլովակի նկարահանմամբ, ամանորի գիշերը միայնակ եկատվիս հետ։ Շնորհավորեցի մայրիկիս, հետո նստեցի և գրեցի Երևանիս մասին։ Միշտ ցանկացել եմ նման երգ գրել, ուզում էի պատվիրել նման մի բան, փաստորեն ինքս գրեցի և երաժշտությունը և բարերը։ Անկեղծ հոգնել էի ռապիզ երաժշտությունից, որակյալ մի բան էի ուզում։ Հույս ունեմ ստացվել է տալ այդ որակը և հանդիսատեսը կհավանի այս աշխատանքը։ Ըստ երգչուհու, այս տեսահոլովակում հանդիսատեսը իրեն կտեսնի այլ կերպարով։ Չկան էրոտիկ հագուստներ, շպրոտական վիճակա, բայց շատ հանգիստ։ Ընկերներիցս մի քանիսը մասնակցել են նկարահանումներին, դրանք էլ հաստատել է, որ կերպարները շատ փակ են։ Երգչուհու խոսքով այլևս չի ներկայանալու գայթախիչ կերպարներով, նման փոփոխությունը ունի իր պատճառը։ Ես չեմ ուզում լինել էպոտաժային, շատ էրոտիկ և գրավիչ, քանի որ վերադարձել եմ հայ առաքելական եկեղեցի և հասկացել, որ նման ոճում կա օտարամոլություն։ Հասկացել եմ, որ լինելով հանրային դեմք, չպետք է քարոզեմ նման բան, պետք է անեմ այն ամենը, ինչ կա իմ հոգում, ասաց Անին և հավելեց, որ սիրելով Հայաստանը եղել է օտարամոլ։ Ես երազել եմ լինել Հոլիվուդի մի մասը և ներկայացել եմ հենց հոլիվուդյան կերպարանքով։ Շատերը հավանում էին հենց դա, բայց չէի ընդունում իմ կերպարը, չէի ողջունում այդ ոճը։ Հիմա ինձ համար դա գովելի է և ընդունելի, բայց երիտասարդ տարիքում դա չէի հասկանում։ Այսօր հասկանում եմ, որ սխալ քարոզ եմ արել երիտասարդ տարիքում, ինչը համարում եմ անընդունելի, հատկապես մեր օրյա իրականության մեջ, ու կարծում եմ, որ մենք ամեն կերպ պետք է ամուր պահենք մեր հայկականը։ Անին նշեց, որ 44-օրյա պատերազմից հետո իր արժեքները այլ են, այդ օրերի կորուստները փոխել են իր ընկալումները։ Ես միշտ կարդացել եմ աստվածաշունչ, բայց երբեք չեմ մասնակցել պատարագների, երբեք ինձ չեմ համարել հայ առաքելական եկեղեցու հետևորդ, բայց հիմա սա ինձ համար նոր և ուրիշ աշխարհ է, սկսել եմ շատ շփվել հոգևոր աշխարհի ներկայացուցիչների հետ, պատմեց երգչուհին և շեշտեց, որ ժամանակին իր համար բոլոր կրոնները հավասար են և ընդունելի։ Հիմա ես զերծ եմ այն ամենից, ինչի ընդունում մեր եկեղեցին։ Այժմ միակ ընդունելի բանը ինձ համար հայր, որդի և Սուրբ Հոգին են։ Նա խոսեց նաև արտաքին միջամտությունների մասին և շեշտեց, որ այդ հարցում ևս իր մոտեցումները փոխվել են։ Ես նորմալ եմ վերաբերվում արտաքին միջամտություններին, եթե դու դա չես քարոզում, անում ես ինքդ քեզ համար, որպեսզի քեզ լավ զգաս, ծերացել ես, ուզում ես շտկումներ անել, բայց դա չես անում կայթակղելու և էրոտիկ տեսք ունենալու համար։ Ամենակարևորը չես հեռանում Աստծուց։ Չնայած երգչուհին խորհուրդ չի տալիս պլաստիկ միջամտություններ անել, այնուամենայնիվ ինքը չի պատրաստվում դրանցից զերծ մնալ։ Ես 42 տարեկան եմ և տարիքս պարտադրում եմ, որպեսզի փոփոխություններ շտկումներ անեմ։ Չեմ պատրաստվում կրծքերիս իմպլանտները հեռացնել կամ հրաժարվել էսթետիկ միջամտություններից, բայց նման կերպ ես չեմ փորձի կայթակղել, շեղել մարդկանց ճիշտ ճանապարհից։ Ես շարունակում եմ գեղեցիկ հագնվել, շպարվել, բայց փորձում եմ դա անել ավելի զուսպ, ասաց նա։ Երգչուհին պատմեց նաև, որ իր և ԼԳԲՏ համայնքի հետևորդների միջև մեծ վեճեր է տեղի ունեցել, պայմանավորված իր մոտեցումների փոփոխությամբ։ Ես միշտ աջակցել եմ այդ համայնքին, ես ունեմ գեյ ընկերներ, բայց այլևս չեմ զբաղվում այդ նրանց պրոպագանդաներով։ Ես իրավունք չունեմ մարդկանց դատել, բայց չեմ էլ աջակցում երևույթներին, որոնք հեռանում են Աստծուց։ Մի մեծ լսարան այդ համայնքից ես կորցրել եմ, շատ ընկերներ ինձնից բաժանվեցին, անասելի հայհոյանքների տեղատարապ եղավ, բայց ես արդեն կայացրել եմ իմ որոշումը։
հիշումը, ասաց նա։ Անդրադառնալով իր անձնական կյանքին, Անին ասաց, որ երազում է մայրանալու մասին։ Այժմ իմ կյանքում ոչ ոք չկա, միայնակ եմ, բայց շատ եմ ուզում մայրանալ, զգալ երեխա ունենալու բերկրանքը։ Ինչև է, Աստված առաջ, ասաց Անին։